Երեք, մեր Սուրբ Եկեղեցին նշում էր Հովանես Ոսկեբերանի տոնը. Կուզենայի, որ ես մեր այսօրվա պաշտամունքը, քարոզը, ամեն բան նվիրեինք այդ մեծ սրբին և պատվեինք իր անունը, ինչպես ինքը իր ամբողջ կյանքում պատվեց Սուրբ Երկրության անունը և փառավորեց դրա անունը. Մատթեոսի ավետարանի 13-րդ գլխում Հիսուսը մի առաք է պատմում, կուզեմ կարդամ, լսենք. Դարձյալ երկնքի թագավորությունը վաճառական մարդու է նման, որ գեղեցիկ մարգարիտներ է փնտրում. Եվ մի պատվական մարգարիտ գտնելով գնում է իր բոլոր ունեցած գտվախում և նրան գնում. Տեր Հիսուսը երկնքի թագավորությունը նմանեցնում է մի վաճառական մարդու, որը գեղեցիկ մարգարիտներ է փնտրում. Եվ գտնելով մի պատվական մարգարիտ, իր ամբողջ ունեցած գտվախում է և այդ մարգարիտը գնում է իր համար. Ով այս վաճառականը, սիրելի քույրերս և եղբայրներս, սրանք մենք ենք, որ մարգարիտներ ենք փնտրում. Իսկ ինչ մարգարիտներ ենք մենք փնտրում աշխարհում? Մարդկությունը ինչ ստեղծվել և մեր պատմությունը նայում ենք թե Աստծո խոսքի մեջ, թե համաշխարհային պատմությունը, տեսնում ենք, որ մարդը մարգարիտներ են փնտրում, մարգարիտներ. Սրանք կարող ենք ասել ճշմարտություններ կամ չգիտեմ ինչ, մի խոսքով, մարդը միշտ փնտրում է, որպեսզի խաղաղություն ունենա, հանգստություն ու խիթարություն. Եվ գիտեք, Սատանան օգտվելով այս բանից, որ մարդը միշտ փնտրում է, շատ հաճախ կեղծ մարգարիտներ է տալիս մարդուն. Ինչպես եղավ, որ Հովանես Ոսկեբերանի նման մեկին կռնեցին, բանտարկեցին, չարչարեցին, քշեցին աշխարհի ծերը, որ այն ժամանակ Հայաստանն էր, եկավ այստեղ մեռավ, ինչպես պատահեց, չէ որ ինքը Աստոխոսն էր քարոզում, պատահեց այնպես, որ պետությունը և եկեղեցին, որի գլուխը այդ ժամանակ Հովանես Ոսկեբերանն էր, ինքը եկեղեցու ղեկավարն էր, պատիրարքն էր Կոստանդնապոլսի, ինչ որ հարցերում բան եկան, կոնֆլիկտի դուրս եկան և պետության ղեկավարը Կայսրը փոխանակ Աստծո մարդուն լսեր, Աստծո խոսքին լսեր, իրականոչը լսեր, Ձեսիմում լսեր, և այսպես ես ընտիր մարդուն ակսորեցին և սպանեցին։ Չնայած Հովանես Ոսկեբերանը իր քարոզի մեջ ասում էր և անդադ կրկնում էր, որ ինքը ոչ մի բանից չի վախենում, ասում է ինչ կարան ինձ անեն, ունեցվածքս վերցնեն, մերկ եմ ծնվել և մերկ էլ գերեզման եմ մտնելու, վռնդեն ես քաղաքից քշեն աշխարհի ծայրը, ահա ամբողջ երկիրը տիրոշն է պատկանում, ամբողջ ստեղծագործությունը Աստծուն, ուր էլ գնանք Աստված այնտեղ է, անպատվեն, բան անեն, ավելի լավ, ասում է գրված է ուրախացեք, եթե իմ անվան համար ձեզ կանպատվեն, կչարչարեն, մի խոսքով, ոչ մի բան ասում է ինչ չեն կարան, և ինքը գտել էր ես մարգարիտը, և ոչ ամեն բան մի կողմ էր դրել, որպես ես մարգարիտը ինձ պահի։ Հովանես Ոսկեբերանը, իր սերունդը, իրանից առաջ, սրանք աշակերտներն էին այն եկեղեցու, որոնք իրոք ամեն բան ծախում և բերում տալիս էին առաքյալներին, որտև գտել էին Հիսուսին, այդ մեծագույն գանձը, մեծագույն մարգարիտը, որ իրանց համար ամեն բան էր, իրանք ծախում էին ամեն ինչ և բաժանում էին, տալիս էին առաքյալներին, առաքյալները այսպես տնորինում էին ես ունեցվածքը, և կարծում ենք գործ առաքելոցի մեջ, որ իրոք այս եկեղեցին, առաջին եկեղեցին տալիս էր ամեն բան, ուրախ սրտով, միամիտ սրտով, կատարյալ հավատով, բայց և այսպես կամաց-կամաց սրանք աշակերտներն էին, հետո աշակերտներ, և այսպես կամաց-կամաց տեսնում ենք, որ ժամանակի ընթացքում հավատը մարեց և սառեց, և դարձավ ինչ-որ մի պաշտոնական մի բան, բայց այսպես էր նաև Հիսուսի ժամանակները, Տեր Աստվածը օրենք ներտվել և պատվիրան ներտվել, մարդիկ վերցրել են օրենքի և պատվիրանների միակ արտաքնապաշտական կողմերը, բայց չեն խորացել բուն նյութի մեջ ինչ էր ուզում Տեր Աստվածը մարդուց,
Այսինքն կարելի ասել Աստծո կամքը մի կողմ դրած Պաղունային օրենքի դրսի է զոհերը, տեսերը, որը քանի անգամ աղոթել եւ այլն, բայց չէին հարցնում Աստծո Աստծո կամքը դա է թե չէ։ Եվ երբ որ Հիսուսը եկավ, իրանք այդ մարգարիտին մի կողմ դրեցին եւ իրանք էս կեղծ մարգարիտներով ուրախացան։ Նույնիսկ կեղծել չէր, օրենքը պատվիրան Աստված էր տվել, եւ սրանք մարգարիտներ էին, բայց տեսեք, այստեղ գրած է ամեն բան ծախեց, այսինքն իրա մարգարիտներն էլ, որ ինքը փնտրել էր, գտել էր, ծախեց, որպեսզի այս մեկին գտնի, որը ամենաթանկարժեքն էր։ Արդյոք նույնը չի պատահում նաև եկեղեցու հետ։ Տեսնում ենք, որ ժամանակի ընթացքում եկեղեցին, եկեղեցու ղեկավարությունը այսպես սառում էր եւ առաջանում էին շարժումներ, աղանդներ եւ հաջողություն էին գտնում։ Որտեղից էր այս հաջողությունը? Մարդիկ մարգարիտներ են փնտրում, ճշմարտություններ են փնտրում։ Ինչ ուզում եք կարող եք ասել բանին, Մարտին Լյութերին, իր հետևորդներին, բան, սրանք ինչի հաջողություն գտան, որովհետև այդ ժամանակվա եկեղեցին, որտեղ որ իրանք էին, սառել էր, չէր կարողանում են ճշմարտությունը Աստծո մարգարիտը տար ժողովրդին։ Եվ սրանք ինչ որ բաներ ասելով, օրինակ անցյալ անգամ էլ ջեմակույրը հիշեցրեց այս ինդուլգենցիան, հա, ասելով, որ սա սխալ է, մարդիկ ասին իրոք սխալ է, որտեղ մարդու սիրտը ճշմարտությունն է փնտրում, ճշմարիտ գանձ է փնտրում, հա, եւ մարդիկ գնացին սրանց հետեւից։ Հետո մի անգամ այստեղ պատմեցի ֆրանսիական հեղափոխության այս պատմությունը, ցույց տվեք, կրկնեմ այս բանը, որտեղ շատ այնպես վրես ազդել է, ուզեմ ովքեր որ չեն լսել, նորից լսեն։ Ֆրանսիական բուրժուական մեծ հեղափոխությունը, որ եղավ, հիշում եք, չէ՞, Փարիզի եպիսկոպոսը իր շքախմբով եկավ քաղաքի կենտրոնում կանգնեց եւ ասեց, որ հիմա, քանի որ հավատը կարևոր չի եւ մարդկային գաղափարը, մարդկային բանականությունն է իշխում այսօրվա դրությամբ, մենք բանականությանը ոնց որ տուրք ենք տալիս եւ դադարեցնում ենք մեր գործունեությունը։ Եվ այդ հավաքվածներից մի հեղափոխական ասեց, հիմա Աստված կա թե չկա այս եպիսկոպոսին։ Սա ասեց, կասկածում եմ, վստահ չեմ, այս հեղափոխական ասես չհասկացանք, այս կանտարի դու մեզ խաբել էիր, հա, ուրեմն թուրը հանում, խփում ես մարդու բիզը, կտրումը, եւ այսպես, ահա այսպես հեղափոխությունը կտրեց եկեղեցու գլուխը, այսպես չնայած եկեղեցու գլուխը Հիսուսն է, հնարավոր չի երբեք հաղթի, դժոխքի դռներն էլ չեն հաղթի, բայց մեր միջոցով, մենք որ այդ եկեղեցու անդամներն ենք, մեր սառը վարքով, մեր այս կեղծ մարգարիտներով, եւ մարդիկ փնտրում էին, եկեղեցին չէր կարողանում կերակրել իր հոտին, եւ մարդիկ փնտրում էին մարգարիտներ, փնտրում էին ճշմարտություն, ինչ էր հեղափոխության ասածը, ազատություն, եղբայրություն, հավասարություն, այն ինչ որ նրանք չէին տեսել եկեղեցու մեջ, որ տեսնեին, հա, ազատություն, եղբայրություն, հավասարություն, այլ տեսնում էին, որ եկեղեցին համագործակցում է պետության հետ, թագավորի հետ, սրիկա որոշումներ է կայացնում, սրա սրիկա որոշումներ կայացածը փեչատում է, հաստատում է, եւ իրանք հարստացել էին, ճոխացել էին, աղքատությունը շատացել էր, եկան մարդիկ ասեցին հավասարություն, եղբայրություն, ազատություն, մարգարիտներ էին, մարդիկ քծվեցին սրանց հետևից, հետո ինչ եղավ, գիտեք, սա ինչքան հնարավոր է մարդ սպանեցին, ինչքան հնարավոր չէ նորից սպանեցին եւ այլն, այդ ազատություն, եղբայրություն իհարկե չեղավ, բայց հարցը սա չի, հարցն է, որ մարդիկ վազեցին սրա հետևից։ Նույն բանը կատարվեց 17 թվի սովետական, այդ սոցիալիստական հեղափոխության ժամանակ։ Եկեղեցին հարստացել էր, ճոխացել էր, ամենամեծ կալվածքները Ռուսաստանում ուղափառ եկեղեցին ուներ այդ ժամանակ, իսկ ժողովրդի աղքատության մեջ էր։ Պետությունը ցարը ինչ ասում էր, փեչատում էին, ասում էին մարադես, ծափ էին տալի, բան, եւ իրանք շատ հզոր էին իրանց ազգում։ Լենինի, Ստալինի նման ավանտյուրիստներ դուրս եկան, ասացին ազատություն, սաղ քահանաներին կսպանենք, բոլշևիկների հիմնական գաղափարը էս էր, եկեղեցին կթալանենք, քահանաներին կսպանենք, սաղ ժողովրդը ծափ տվեց, այդ պրովոսլավ ժողովուրդը, որ իբր թե սուրբեին եւ այլն եւ այլն։ Ես մի բան եմ կարծացել մի քարոզիչի մասին, որը թվերին 17, 18, 19 թվերին շատ է շրջել Ռուսաստանում, մեկ եւ ավետարանը քարոզել, ինքն էլ հենց ուղափառ եկեղեցու հետաքրքիր մարդ էր, այսպես ճեղբայրակցության նման մեկն էր եղել, ուղափառ եկեղեցու հավատարիմ մարդ էր եղել, բայց աշխարհի ոչ մի այսպես հոգեվոր կոչում չէր ունեցել, եւ այսպես շատ այդ ժամանակ ասում են, ինչ որ խառնված էր ամեն ինչ, ազատություն կար, կարողանում էին շրջել ավետարանը քարոզել, եւ մի օր ասում է, գնացքով գնում էի եւ տեսնեմ մի սալդատ մի գյուղացու հետ զրույց են բռնվել, եւ այս գյուղացին այս սալդատին պատմում է, զինվորին պատմում է, որ
Այսինչ կալվածատերին սպանինք, ունեցված կբանսեն ինչ-որ գլուխ գովալով, թե հերոսությունը արե, պատմում, ասում եմ մոտեցա այս գյուղացուն ասի մուժիկին, էլի, իրանց լեզվով ասի, ասում այս մուժիկին մոտեցա ասի, բա չես ամաչում, ավետարանում բա տենց բանա գրածա գողացի, սպանի և այլն, հա, թե գրածա, որ ունեցված, ուրիշ ունեցված աշկ միդիր և այլ, ասում այս մարդը նայեց ինձ, ասեց, այդ ավետարանն ով լսե, որ իմանանք ընդ ինչ ա գրած, մենք գնացել ենք եկեղեցի, մո մենք վառել, ինչ-որ բան, տեսերին մասնակցել ենք, եկել ենք տուն, ով ա մեզ պատմի ավետարանում ինչ ա գրած, ինչեմ ես ես բաները ասում, ես նույն վտանգը այսօր մեր դեմ ա կանգնած, ես միշտ ասել եմ, էլի ասում, մենք մեր ժողովուրդը, մենք այսքան բո ասելս որնա, բոլորս տեսնում ենք, մենք այսօր անեցքի տակ ենք, ազգովի, ինչի համար, այս մարգարիտը չկա, մարդիկ կեղծ մարգարիտներ են փնտրում, և անընդհատ փնտրելու են, որովհետև սուրբ եկեղեցին իր առաքելությունը չի կատարում, հիմա ես չեմ ուզում քննադատեմ ղեկավարներին բան, մենք ենք այս եկեղեցին, մենք ենք, չէ՞ առաքելական եկեղեցին, ո՞վ առաքելական եկեղեցին, մենք, դուք, ես, մենք պետք է այս մարգարիտը ցույց տանք այս ազգին, և մեզ այն ցա կախված, ես շատ եմ, քանի որ շատ հետաքրքրվել եմ այս հեղափոխություններով, նայել եմ, թե անգլիական հեղափոխությունը, թե ֆրանսիական, թե ռուսական, թե մնացած հեղափոխությունները Կրոնվելին, Վանին, տեսել եմ, թե ոնց են սրանք խաբել ժողովրդին, միգուցե անկեղծել են եղել, չնել խաբել, բայց տենց ա ստացվել, չգիտեմ, օրինակ, լավ, վերջը, ուզում ասեմ, որ օրինակ, իսպանացիք, որ գրավել էին Հարավային Ամերիկան, այդ Լատինական Ամերիկա, որ հիմա կոչվում է, առաջին օրերը հազարավորներով, հարյուր հազարավորներով այս կարմրամորթները դարձային գալիս Քրիստոսին, որտեղ ֆրանցիսկյան միաբանությունից, տարբեր միաբանություններից գնում և քարոզում էին սրանց ավետարանը, և մարդիկ այս մարգարիտը գտած իրանց ցեղախմբերով, բաներով, հետո գնացին պետական մարդիկ, եկեղեցական հովանավորությամբ սկսեցին թալանել սրանց, վերցնել սրանց հարստությունը, ոսկին կուտակածվա, մարդիկ հետ գնացին իրենց կուրքերին և այլն, տեսան, որ այդ փաստորեն խաբել էին իրանց, ես եկեղեց, ես միաբանները բան, իրանց գործողություններից տեսնել, տեսա, և Իսպանիայի այդ ժամանակվա եկեղեցին սենց մի հատ լոզունգ հնարեց, ասեց, փայտերով, ծեծելով կքշենք կարմրամորթներին երկնքի արքայություն, ես ես ռուսային եմ կարծացեք, կամ ռուսային ասեմ, պալկը մի զագոնիեմ, կրասնակոժիկ ցարստու նեբեսն է, փայտերով քշենք կարմրամորթներին, սենց փայտերով քշելով, ծեծելով հնարավոր է ինչ-որ ժամանակ պահել, բայց մարդը ճշմարտությունն ա փնտրում, դրա համար, քանի մենք, ես մեզ եմ ասում, եկեղեցին չի կարողանում մարգարիտը ցույց տալ ժողովրդին, այս խաբելությունները շատանալու են, մարդիկ կողքեր փնտրելու են ուրիշ տեղեր, փրկություն, ճշմարտություն են փնտրելու, մխիթարություն են փնտրելու, ազատություն են փնտրելու, եղբայրություն են փնտրելու, արդարություն են փնտրելու, որ չկա, և ցավոք սրտի այդ բաները Աստված դրել ա, որպեսզի մենք այդ բաները տանք, դրել ա, որպեսզի մենք աղը լինենք և լույսը լինենք, արդյոք մենք աղ ենք, արդյոք մենք լույս ենք, պետք չի երկար մտածել այս պատասխանի վրա, նայենք մեր ժողովուրդը, այսօր քրիստոնյա թե չէ, պարզ կերևա, մենք աղ ենք, լույս ենք, թե ինչ ենք, թե մեր լույսը խավար ա, թե մեր աղը անհամար, լավ, պատմությունը անցանք, եկանք հիմա հասնենք մեր օրը, հիմա մենք ինչ ենք փնտրում, որ գայցենք սենը նստում ենք, լսում ենք խոսքեր, քարոզներ, գնում ենք տներս, ինձ հետ ակշիա, ես մի ամիսա ենթադրենք, մենք եկել ենք ստե Աստծո խոսք ենք լսել, ինչքան հնարավոր ա մեր քարոզիչները, եղբայրները, քույրերը, ինչքան հնարավոր ա Աստծո խոսքը մատչելի լեզվով հասցրել են մեզ, արդյոք մեր կյանքի մեջ ինչ-որ բան փոխվել ա այս մի ամիսը, ես չեմ ասի ձեռք բարձրացրեք բան, ամեն մեկս եկեք մտածենք մեր սրտի մեջ, արդյոք մի բան փոխվել ա, արդյոք մենք ավելի մոտեցել ենք Աստծուն ես մի ամսվա մեզ, թե նույնիսկ մոռացել ենք ինչի մասին ա խոսվել և գնացել ենք մեր տները, ինչ ենք մենք գալիս տե, ինչ նպատակներ մենք ունենք, գալիս ենք, որովհետև աշխարում դաժանություն կա, անարդարություն կա, գալիս ենք, որստեղ մխիթարվենք, միգուցե ճիշտ ենք անում, գալիս ենք, որ Աստծո խոսքերը լսենք, ճիշտ ենք անում, գալիս ենք, որպեսզի ոմանքս գալիս ենք, որպեսզի մեզ ցույց տանք, որտեղ ուրիշ ոչ միտեղ հնարավոր չի, որ մեզ նկատեն, հա, գալիս ենք, ստեղ հավատացյալների հավաքույթ ա մեզ ենք ցույց տալիս,
Կարո՞ղ ենք, որ քարոզիչը քարոզի, քարոզից հետո բռնենք, խորհուրդներ տանք, սովորացնենք եւ այլն, չգիտեմ, ամեն մեկս ինչ որ նպատակ ունի իր սրտի մեջ, որ գալիս է։ Սրանք մարգարիտներ են, որոնք մեծ մասը կեղծ է, մի մասը լավ մարգարիտ է, բայց մենք պիտի հասնենք այս վաճառականի խելքին, գտնելով գլխավոր մարգարիտը, այս ամեն բաները թողենք միայն, թե մեր հպարտությունը, թե մեր փառասիրությունը, թե մեր Երևանի ձգտումը, թե մեր մխիթարության ձգտումը, թե մեր, որ մենք սեր ենք ակնկալում եւ այլն, այս բոլոր բաները մենք մի կողմ պիտի դնենք եւ գտնենք գլխավոր մարգարիտը, որ Աստված առաջարկում է սա իրավորդին Հիսուս Քրիստոսն է, բարմնացած Աստծո խոսքը։ Ինչ եմ ես բանը ասում, որտեւ ես էլ դեռ ճանապարհի մեջ եմ, ես էլ տեսնում եմ, մեկ-մեկ որ Սուրբ Հոգին կպնում է սրտիս, տեսնում եմ, որ այսինչ բանի մեջ փառասիրություն է երևա, այսինչ բանի մեջ հպարտություն է երևա, այսինչ բանի մեջ արտասասիրությունը, դժվար է ասենց վկայություններ տալ, բայց ուզում եմ մի հատ վկայություն տամ, ձեզ միգուցե Աստված ձեր սրտին էլ կպնի։ Ես ոչ շատ առաջ մտածում էի այտենց, գիտեք, Աստծո խոսքը հրամայում է մեզ, ասում է՝ գիշեր ու ցերեկ մտածեք այդ խոսքի վրա։ Հետաքրքիր բան է այս մտածելու մեջ կատարվում, Աստված սկսում է խոսալ, մենք որ սկսում ենք Աստծո խոսքի վրա մտածել։ Ես իմ խիտ ենց տասանորդներից բանից հիշեցի բան, եվ ես ասեմ, որ հենց հավատացալ եմ դարը, չեմ ասի ամեն ամիս տվել եմ, բայց համարյա ամեն ամիս տվել եմ, միշտ աշխատել եմ ես տասանորդը նույնիսկ ավել բան տամ, տենց ինչ-որ հիշում է և ուրախացել է ես բանի վրա, որ իշկան իմ հնարավորությունը բանայալ կարել եմ տամ, բայց Աստված ինձ հետաքրքիր մի բան ասեց, ես այդ փողերը չեմ վերցրել։ Այսքան տարի, ինչքան տարի է, 89 թվից, հա 90 թվից, 20 տարի, հա, 21 տարի ես տասանորդ եմ, տվել, Աստված չի վերցրել այդ փողերը, մի խոսքով, էսի դժվար է բացատրել ինչ է, բայց Աստված ցույց է տալի, որ մենք, ինձ ցույց տվել, թե ես ոնց եմ տվել, ինչի համար եմ տվել, Աստծուն ոչ միքի փողնել պետք չի, սա փողը իր մոտ է, սա հարստությունը իր մոտ է, հա, այո, հիմա մենք չգիտեմ ինչ ենք տալիս, մեր ժամանակն ենք տալիս Աստծուն, մեր փողն ենք տալիս, մեր բանն ենք տալիս, շատ հետաքրքիր է, Աստված վերցնում է դա, թե չէ, կայանն էլ բերեց իր բաները, զոհը, բայց Աստված չվերցրեց, հա, բայց ավելինը վերցրեց, Աստված նայում է սրտին և նայում է մեր շարժառիթին։ Մեր եղբայրակցությունը մոտ 150 տարվա պատմություն ունի, շատ մեծ վտանգ կա, որ մենք էլ դառնանք այդպես սառած, պաղած, օրինապաշտ միած ժողովուրդ։ Օրենքը, կարգ ու կանոնը Աստված է դրել մարդու սրտին, մարդը չի կարող առանց կարգ ու կանոնի, առանց օրենքի, առանց Աստծո դրած օրինաչափությունների ապրի, սա բնական բան է, բայց գիտեք, մարդը, քանի որ բոլորս մարդ ենք, մենք սկսում ենք այդ կարգ ու կանոնը դնել առաջի պլան, ասում մղել երկրորդ պլան, ցանկացած քարիզմատիկ շարժում, ցանկացած նոր եկեղեցիներ, բան որ սենց ինչ-որ իբր թե ազատ են, էսենեն, ժամանակը գալիս է, դառնում ենք աղապարված, խիստ օրենքով և կարգ ու կանոնով, բայց այս կարգ ու կանոնը իհարկե չարկերտավոր է, որտեղ աստվածային կարգ ու կանոնը չի։ Օրինակ գնացել ենք մի եկեղեցի Ուկրաինա, այն երկն էին երկում, համբարձման երկը, որտեղ ասում է ազգեր բոլոր ծափ զարկեք, ծափ զարկեցին երկելու ժամանակ, մի հատ կին ծերքին մոտեցավ ինձ քարոզիչ, ասեց, մենք բապտիստներս ծափ իրավունք չունենք բանանելու, եկեղեցու կարգ ու կանոնն էր իրանց, ասեցի բանը, ասեց, հայ, սա գիտեմ, դուք ասես ես իմ ինչ բան, ես իմ ինչ օր Դավիթը պարում էր, ասի չէ, ես այդտեղ գրած է ուղղակի, որ ծափ սարկեք, ես Աստծո խոսքը կատարեցինք, ինքը չգիտեր, որ ես բապտիստ չեմ, բայց ամեն դեպքում էական չի, ասենք, որպեսի ուրիշ եկեղեցիներ չնեղանան, ասենք մեր եկեղեցիներ, դուք գնում եք պատարակի, չէ՞ որ գնացել եք մեծ մասը, ի՞նչ են մեզանից պահանջում, հատկել ես թե չէ, հա, մեր եկեղեցում չգիտեմ ուրիշ տեղերը ոնց է, մենակ էլ են հարցնում, հատկել ես թե չէ, կարող ես կառավարությունը կնկած հետ կռիվ եմ արել, սոված եկել եմ եկեղեցի, իրանք հարցնում են, հատկել ես թե չէ, կարող ես երեք մարդ եմ սպանել, հա, ու չեմ ապաշխարել, կարող ես գող եմ,
Ընդ իրաց չէ, ասում են հաց կրել ես թե չէ։ Այս էսի կարգու կանոնն ինչ որ ասում են չակրտավոր։ Կարգու կանոնով պահում են մարդկանց եւ ճշմարիտ լույսը, ճշմարիտ կարգու կանոնը, որ աստվածային պատվիրանա կոչում, աստոկանքա կոչում, ինչ ուզում եք կոչեք։ Այս ճշմարտությունը դնում են մի կողմ։ Ձեռներդ ցես չպտի պահես, ոտերդ ցես չպտի պահես, էսյան, էյան, էսյան, էյան, սրանք լավ բաներ են, ինչ որ լոկալ եկեղեցու մեջ տեղական եկեղեցու մեջ լավ է, հա, որ կարգու կանոնն ինքն պարզ է, որ հիմա այդտեղ ես խոսում եմ մեկը գնա այդտեղ փորձրա, մեկը փարի, մեկը գաստեկանի, բան հիմարություն այլանդակություն կլինի, պարզ է, որ կարգու կանոնապես բանապես, բայց երբ որ Սուրբ Հոգին խոսում է քո հետ, Սուրբ Հոգու ձայնը դրած մի կողմ, Աստծո պատվիրան դրած մի կողմ, մենք նայում ենք մենակ այս բաներին, հա, որ մենք sense լուրնը ստենք, ճիշտ նայենք, հերախոսով չխոսանք քարոզի վախ եւ այլն, մնացած բաները դնում ենք մի կողմ, սա Աստծո կամքը չի։ Աստված ուզում է, որ մենք ներքին մի կարգ կանոն ունենանք, պատրաստ լինենք իր կամքը կատարելու ամեն պարագայում։ Իր կամքը սա է ամենամեծ պատվիրանը, ամենամեծ կարգու կանոնը, որ մենք կարող ենք պահել։ Եվ եթե մենք այս մարգարիտը, այս բանը մի կողմ գցենք, մնացած բոլորը անիմաստ է։ Մեր այս ամբողջ կյանքը մենք անցկացնում ենք մարգարիտներ փնտրելով, բայց շատ հաճախ կեղծ մարգարիտներ կամ ոչ թանկարժեք մարգարիտներ գտնելով հիմնական մի կողմ ենք ցողում։ Այս վերջես Համլետ եղբայրը մի հատ գիրք էր տվել Արթացի, այնտեղ այդ գրքի հեղինակը պատմում է իր աղջկա մասին, ասում է փոքր ժամանակ մարգարիտ ուներ, կեղծ մարգարիտի sense վզնոց ուներ, ասում է շատ շատ էր սիրում, նենց էլ կապված էր վզնոցի հետ, անընդհատ ուր գնար, բան ձեռներ, բան, ասա մի օր երեկոյան ճանապարհից վերադարձել էի, ասում է ինձ ասեց հայրիկ, ես քեզ աշխարհում այսքան շատ եմ սիրում, աշխարհում ամենաշատն եմ սիրում, բան, ասում է ասեցի իսկականից աշխարհում ամենաշատն է սիրում, ասում է ասեց հա, ասում է այդ քո մարգարիտներից էլ ես շատ սիրում, ասում ասես մտածես, բան ասեց հա, ասում ասի դե այդ մարգարիտները դու ինձ որ սիրում ես, ասում մտածես, բան դժվարացավ, չկարացավ ասես, չտվես, վերջը չտվես, քնեց երեխեն, բան, հետո ասում առավոտը եկավ, ասեց տանջվել եմ գիշերը, չեմ կարողացել, բան առ այս մարգարիտները տարեմ քեզ, ես քեզ իրականից ավելի շատ եմ սիրում, քան այդ մարգարիտները, հիշեցնեմ, որ դա կեղծ մարգարիտների բան, եւ ասում այդ վերցրեցի եւ իր համար իսկական մարգարիտից մի հատ բան էի վերել, զզնոց էի վերել, ասում այդ իսկական մարգարիտը տվեցի, ասում աշխարհով մեկ երեկ էի ուրախացել նրան, միթե Հիսուսն էլ նույնը չի անում մեր այդ սիրելի քույրերս եւ եղբայրներս, ասում էր կեղծ մարգարիտները, որ մենք փնտրում ենք աշխարհում, կեղծ բաները, որ փնտրում ենք, ասում տվեք ինձ ձեր հոգսերը, ձեր բեռները, հա ձեր դասությանը գրեք տվեք ինձ, ես ձեր ճշմարիտը կտամ, բայց մենք շատ փինդ ենք բռնում այդ երեխուպես, ասում ենք Հիսուս ջան, մենք քեզ ամենաշատն ենք սիրում, բայց դժվարանում ենք մեր մարգարիտները տանք, այս վաճառականի նման իմաստուն չենք լինում, ինքը ինչ որ երբ որ տեսա ճշմարիտ մարգարիտը, ամեն բան ծախեց, ինչ որ ուներ, ինքը լավ բաներ ուներ, հա, մենակ բան չէր, լավ մարգարիտներ ուներ, ամեն բան գրածը ծախեց եւ որպեսի նրան գնի այդ մարգարիտը, Հիսուսն է մեր Տերը եւ Փրկիչը։ Բայց ես ասեմ մի հետաքրքիր բան էլ, միթե նույն բանը չարեց Հիսուսը մեր համար, այդ մարգարիտները նաեւ մենք ենք, Հիսուս ամեն բան ուներ եւ ամեն ինչ թողեց, ամեն բան թողեց, եկավ որպեսի ինձ քեզ, հա, այն մեկին, այս մեկին վերցնի որպես անգին մի մարգարիտ ու տանի իր երկնքի թագավորությունը։ Մենք այդքան թանկ ենք Աստծո համար, այնքան թանկ ենք, որ Աստված ամեն բան ծախեց, ամեն բան իր համար, իր միածին որդին էր, ծախեց մեր համար, տվեց իր արյունը, ծափեց եւ մեզ գնեց իր արյունով, արդյոք չարժի, որ նույն բանն էլ մենք անենք այդ Աստծուն, իրան պետք չէր ոչ մի բան, ինքը ամեն բան ունի եւ ուներ եւ ունի եւ ունենալու է, բայց ինքը մեզ որպես անգին մի մարգարիտ, որպես պատվական մի մարգարիտ գտավ, եկավ մեր հետեւից, ուզեցավ մեզ գնի եւ գնաց իր արյունով, արժի որ մենք էլ ամեն բան թողենք այս մեր սոցիալ բաները եւ հետեւենք Հիսուսին, հետեւենք իր խոսքին, իր պատվիրանին, իր կամքը կատարենք մի խոսքով, եւ դա մեր համար ամենաթանկարժեք բանը թողել լինի այս աշխարհում։ Եթե մենք սենց ապրենք, գիտեմ որ դժվար է, գիտեմ որ չնայած դժվար չի, բայց մենք ենք դժվարացնում, այս առումով դժվար է, դժվարանում ենք բաց թողել մեր ձեռքից այս մարգարիտները, կեղծ հարստությունը, կեղծ արժեքները, եւ քանի որ դժվարանում ենք, այսպես բռնած չենք կարողանում բացել մեր ձեռքերը, որպեսզի Աստված տա մենք էլ վերցնենք, Աստված օրհնի մեզ։
Մենք վազում ենք կեղծ արժեքների հետևից։ Մեր պատճառով մարդիկ նայելով մեզ, որ մենք արտաթասեր ենք, հպարտ ենք, սիրում ենք, որ մենք խոսանք, ուրիշները լսեն։ Նայում են, էլի մարդիկ կարող է բան չասեն, ամաչեն, բանի ձելնելով, հարգելով մեզ, կամ ասենք գլուխ չդնելու համար, չգիտեմ ինչի համար, բաներ չասեն, բայց իրանք տեսնում են, թե մենք ով ենք, հա։ Եվ իրանք տեսնում են, որ մենք այդ մարգարիտը չենք գցել, չեն գալի։ Ասում են, սրանք էլ են փնտրում, գնում են բաների հետևից։ Այսօր աշխարհը ամենամեծ կեղծ մարգարիտը որ տվել է, կոչվում է հումանիզմ, որտեղ շատ շատ բարի միուսմունք է, բայց կեղծ բարի է, կեղծ բարի է, ճշմարիտ բարին Հիսուսն է, ասաց Հիսուս, ասաց մի բարի, մեկը կա բարի, որը Աստված է։ Հա, հումանիզմը լավ է, ասում ասի եք իրար բան, այսյան էի անես կողմենքոն, բայց Աստված չկա, Աստված չկա։ Այդ հուման, ամենամեծ հումանիստներից մեկը Վոլտերն էր, ֆրանսիացի մեծ հումանիստ էր, ինքը եկեղեցու մասին Լոյրան հարցրեցին, ասեց այդ տականքին պետք է խեղդես, ճզմես։ Վոլտերի համար, շատ հումանիստ մարդու համար, ինքը տականք էր համարում եկեղեցին։ Սա է աշխարհը, որտեղ այդ հումանիզմը, սոցիալիզմը, ֆաշիզմը, իշքան ուզում եք իզ կպցրեք, կոմունիզմը, բան սրանք սա գաղափարներ են, կեղծ մարգարիտներ են, ճշմարտություններ են, որ Սատանան տալիս է, կեղծ ճշմարտություններ, կեղծ բարի։ Նույնիսկ Պողոս առաքելացում է կեղծ Հիսուս, կեղծ ավետարան։ Սատանան կարա սենց բաներ էլ տա, որ մենք գնանք սրանց հետևից։ Կեղծ Հիսուսը, կեղծ ավետարանը կրոնական շարժումներն են, մնացած բաներն էլ են քաղաքական շարժումներն են։ Եկեղեցին, մենք պիտի միշտ ճշմարտության կողմը կանգնենք։ Շատ հաճախ ճշմարտությունը կհամընկնի պետության հետ, խաղաղություն կունենանք։ Շատ հաճախ էլ, ավելի հաճախ էլ չի համընկնում պետության բաների հետ, ու մենք չարչարանքներ ենք ունենում։ Բայց եթե մենք չկանգնենք ճշմարտության կողմը, եթե մենք այս ճշմարտությունը չունենանք, ո՞նց պիտի մենք մեզ փրկենք ու մեր նրանց, ովքեր որ նայում են մեզ։ Նորից եմ ասում, սիրելիներ, երկնքի թագավորությունը վաճառական մի մարդու նման է, այդ մարդը դու ես, որ գեղեցիկ մարգարիտներ է փնտրում։ Մենք բոլորս փնտրում ենք, ամբողջ մարդկությունը այս գեղեցիկ մարգարիտ և պատվական մարգարիտ գտնելով գնում է իր բոլոր ունեցվածքը ծախում և գալիս նրան գնում է։ Ինչ որ ունենք մենք, պատրաստ լինենք թողնելու, ծախելու, միայն թե այս մարգարիտը գնենք։ Այս օրինակը առաջինը Հիսուսն է ցույց տվել մեզ, ամեն բան ուներ, ծախեց, եկավ, մեզ գնեց, արժի որ մենք էլ նույն ձևով բանանենք իրան, պատասխանենք իրան, մանավանդ որ ինքը ոչինչի կարիք չուներ, մենք էլ ամեն ինչի կարիք ունենք, ինքը ոչինչի կարիք չունենալով այս բանը մեզ արեց, մենք իր կարիք ունենք և իրանով ամեն ինչ կստանանք։ Վերադառնամ քարոզի սկզբին, մխիթարություն ես փնտրում, Հիսուսի մեջ կգտնես, հանդարտություն, խաղաղություն ես փնտրում, Հիսուսի մեջ կգտնես, հավիտենական կյանք ես փնտրում, ինքն է հավիտենական կյանքը։ Աստծո թագավորությունը էլ մի փնտրի, Աստծո թագավորությունը Հիսուսն է, Հիսուսն է, որտեղ Հիսուսն անդե Աստծո թագավորությունը։ Ինչ ես փնտրում դու, փառ, պատիվ, ամեն բան տալու է Աստված, ինքը տալու է շատ ավելի, քան մարդը կարա քեզ տա։ Մարդը այսօր կտա իր օգուտի համար, վաղը ձեռքդ կառնի, ավելի մեծ խայտառակ կանի, բայց Աստված անկեղծ ծրտով է տալի, Աստված լիքն է տալի, լիուլի է տալի։ Ինչ որ փնտրում ես, լավ ես անում, սրանք մարգարիտներ են, բայց գլխավոր մարգարիտը, որի համար արժի ամեն բան թողնել, ամեն ինչ թողել, գտնել, սա Հիսուս Քրիստոսն է։ Եկեք մենք այսենց այսօր էսի հիշենք, կարող է մանրամասները չհիշենք քարոզի, բայց այս բանը, գաղափարը մեր մեջ ունենանք, որ մեզ համար, մենք որպես Աստծո ժողովուրդ, եկեղեցի պատասխանատու ենք, եթե մենք սիրում ենք մեր ազգին, մեր ժողովրդին, հա, մենք պատասխանատու ենք այս մարգարիտը նախ ինքներս վերցնել, հետո ցույց տալ մարդկանց, որպեսզի իրանք էլ վերցնեն, իրանք էլ փրկվեն։ Թող Աստծո Սուրբ Անունը փառավորվի, Հովհաննես Ոսկեբերյանի բարեխոսությամբ, թող բոլորիս Աստված բժշկի, ամեն։